առաջ ընդհանրապես ես չեմ բարի։ Պարապում եմ Վահան Պադելյանի հետ և իգիկ դեմ առաջի ուշուչիչը, որ ինձի համ սովորացնում է թատրական ինչ-որ խաղեր համե պարային։ Սկզբից ճիշտ է, բանը դժվար էր, բայց հետո տենց կամած-կամած ես սովորեց այդ շարժումները, այդ կլխկոնձին, ամեն առաջի շարժումը սարը ու շատ բանը, շատ լավ աստացում է դի իմ մոտ։ Կարևորը, որ հանուչատես ինձի հասկանա, իմ շարժումները հասկանա, ոյս բիմի վրեջ, որ ինչ-որ մի բան անում է, եվ հանդիսատեսը ծափահարում է, ու այդ իմ համար շատ մեծ բան է։ Երկու հազար 4 թվականից հաճախում եմ Օրան։ Լիքը բաներ սովորեցի, փայտի, փորագություն։ Յոթ տարի առաջ էլի Օրանում եմ սկսել խաղալ շախմատ ու դաժե բաներ ունեմ ես 7-րդ կարգ։ Եկի ամեն ինչ հուսահատվել, ոտեղ որ դու հուսահատվես, դու մի կյանքում որոշ բանի չես կարող հասնես, դու պետի միս առաջ նայես ու միս դու պետի ուժեղ լինես ամեն հարցում։